Պարոն վարչապետ, Արթուր Վանեսյանը երևի ձեր հայտարարությունից հետո արդեն ինքն էլ հրապարակում արեց, ես մի մեջբերում անեմ եւ հարց տամ այդ մասին։ Պետականաշինությունն իր տրամաբանությունն ունի, որոշումների տարերայնությունը, գործողությունների հախորնությունը, առաջնայինը, երկրորդականից, իսկ անցողի կմնալունից չտարբերելու գործելաոճը այն ճանապարհը չէ, որը տանում է դեպի նպատակների իրականացում։ Այն ընդհանուր ոչինչ չունի սպայի արժանապատվության հետ։ Սպայի ուսադիզմ ու զարգացումների նման ընթացքը անհամատեղելի են։ Իմ հրաժարականը թող լինի կանգ առիս թափեցնող քայլ մնացած բոլոր տարբերակներում կհաղթանակի հայրենիքի հանդեպ պարտքը։ Պահարչապետ, սա արդյոք ձեր վարած քաղաքականության նկատմամբ այսպես քննադատություն չեք համարում, և եթե կարելի է, եթե անուն չեք հրապարակում, գոնե կա այն հավակնորդը, որը կլինի հաջորդ ազգային անվտանգության ծառայության տնօրենը, և ինքն հարցը Ամուսարի մասին է։ Տեսեք, նախկինում տեսչական մարմինը, որը պետք է հիմա վերահսկի, նաև եթե Ամուսարի հանքը շահագործվի, պետք է վերահսկի, որպեսզի այնտեղ խախտումները չիրականացվեն, իսկ խախտումների դեպքում հանքի շահագործումը դադարեցվի։ Նախկինում ուսումնասիրություն արդեն արել է Ամուսարում, ոզնաթուփ մեխակ և ապոլո թիթեռը հայտնաբերել ընդամենը և ուրիշ ոչինչ, և բացի այդ նույն տեսչական մարմինը ուրիշ ոչ մի տեղ այս ընթացքում հեղափոխությունից հետո լուրջ ուսումնասիրություններ և լուրջ բացահայտումներ չի արել, որտեղից բնակիչը պետք է ունենա այն վստահությունը, որ եթե հանքը շահագործվի, այդ կառույցը կգործի այնպես, ինչպես պետք է, և իրոք այնտեղ կհայտնաբերի լուրջ խախտումներ։ Եվ եթե կարելի է, շատ կարճ, այսօր Արետ Միրզոյանը հայտարարություն արեց ազգային ժողովում սահմանադրական դատարանի սեպտեմբերի 4-ի որոշման վերաբերյալ, նշելով, որ պետք է ազգային ժողովը գնահատական տա։ Ձեր կարծիքով քաղաքական մեծամասնությունը, կառավարությունը ինչ անելիք ունի, և արդյոք քաղաքական գնահատական հնչեցնելը կարող է ինչ-որ բան փոխել գործնականում, ինչ քայլեր եք տեսնում։ Շնորհակալություն։ Նախ պարոն Վանեցյանի հայտարարության վերաբերյալ, ինքը փաստացի արդեն պետական պաշտոնյա չէ և կարող է հանգիստ անել իր ցանկացած հայտարարությունները։ Երկրորդ հարցը. Շնորհակալություն, բայց դա քննադատություն համարվում է ձեր հարցերին, և կա արդյոք ներքին։ Դիտեք, ես սովորաբար արձագանքում եմ այն հայտարարություններին, որոնք անձամբ կարդացել եմ, կկարդամ, կծանոթանամ, և եթե հարկ լինի հավելյալ մեկնաբանություն անել, կանեմ այդ մեկնաբանությունը։ Ինչ վերաբերվում է տեսչությանը, դուք շատ լավ դրվագ հիշեցիք։ Իմիջայլոց Վարչապետ, էլի պետք է նայողություն խնդրեմ հավակնորդի մասով, եթե կան կան թեկնածուներ, կքննարկեմ այդ թեկնածունները, որոշում կկայացնեմ։ Շատ լավ դրվագ հիշեցրիք, ես իրականում պետք է նախորդ հարցերից մեկին պատասխան հիշեի, չէ՞։ Ուրեմն տեսեք, կա բնապահպանական շարժում կա, և ես այս ձեռքով այդ բնապահպանական շարժման ամենաակտիվ մասնակիցներից մեկին նախորդ տարի նշանակել եմ բնապահպանական տեսչական մարմնի ղեկավար, և ասել եմ հետևյալը. այ դուք ասում եք այսքան, կոնկրետ Ամուսարը վնաս է, այս է, և այլն, և այլն, և այլն։ Հիմա այն ժամանակ ասում եք, որ իշխանությունը կոռումպացված է, և ճիշտ եք ասում, որ հնարավորություն չկա այդ ճշմարտությունը բացահայտել։ Հիմա թուղթն էլ ձեր ձեռքը գրիչնում, գնացեք ամբողջ ճշմարտությունը բացահայտեք վերև, և գնացել է տեսչական մարմնի ղեկավարը, ստուգումներ են իրականացրել, և բերել են մի ծիծաղելի փաստաթուղթ, և հիմա էլ այդ նույն մարդը նույն բանով, նույն համոզվածությամբ անում է պնդումներ, որոնք հաստատելը մտնում էր իր պաշտոնական լիազորությունների մեջ, և ինքը գնացել է, իմ կողմից ունեցել է, ոչ մի սահմանափակում իր գործունեության չի ունեցել, և գնացել է, և չի կարողացել դա անել։ հասկանում եք, ես որ ասում եմ ճշմարտության հետևից գնամ, ես նկատի ունեմ։ Այն հարցը, երբ որ ասում եք, բա ինչ երաշխիք ունենա քաղաքացի, այդ հարցը տալիս են 2 տարի առաջ, ասում են, բա ինչ երաշխիք ունենա քաղաքացին, այ որ դու, որ հիմա մարդկանց ասում ես, որ այս կարգով իշխանափոխություն անենք, էլի ճանապարհի կեսից ետ չես դառնում, դե ինչ երաշխիք, ես տեղեկանք եմ բերել այն ժամանակ, որ այդ երաշխիքը կարող եմ տալ։ Եթե ես ամեն ինչը երաշխիք չի մարդկանց համար, էլ ինչը պետք է երաշխիք լինի։
Երաշխիքը այն է, որ մենք հետևողականորեն գնալու ենք ճշմարտության հետևից։ Դա է երաշխիքը, ուրիշ երաշխիքներ նաև հրապարակել ենք այդ երաշխիքը։ Մենք վերթ ենք վերելու չափից սարքեր եւ Լիդիան ընկերությունը ինքն էլ համաձայնություն է տվել, որ իրադարձությունների զարգացման որոշակի պարագան իրենց տեղադրած սարքերի տեխնիկական հսկողությունը եւ տվյալների ստացումը իրականացնեն կառավարության, քաղաքացիական հասարակության եւ ջերմուկի բնակիչների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այսինքն պարզ է, խնդիրը պարզ է, որ փոշին ավելա թե ավել չի։ Սա է երաշխիքը, ուրիշ ինչ երաշխիք է։ Նկատում եմ, օրինակ Աղթալայում լորվա թղթակիցները կփաստեն, որ բազմիցս այնտեղ Կոչանվարից արտահոսքեր են լինում, բայց այդ տեսչական մարմինը երբևէ ստուգումներ անցկացրել է։ Այդ երբևէ, որ ասում եք, երբ նկատի ունեք։ Վերջին 1.5 տարվա մեջ մի տարին տեսչական մարմնի ղեկավարը եղել է Հայաստանի բնապահպանական ամենակարկառուն ակտիվիստներից մեկը, որը պիտի բացատրի, թե ինչի չի արել այդ ամեն ինչը, որը այսօր նույն բարձրությամբ գոռում ասում է, բան կառավարությունը չի անում, ես չի անում, բայց ինքը իխի չէր անում։ Ես բնապահպանական տեսչության պետը նոր է նշանակվել 2 ամիսա, թե ինչքան, չեմ էլ հիշում։ 2 3 ամիսը։